Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում զրուցակիցս Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության անդամ Խաակագետ Հայկ Սուքիասյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սուքիասյան, վարչապետի Մոսկվա կատարած այցից ենք այսօր սկսելու զրույցը վարչապետի հանդիպումից հետո հայտարարել, որ բավականին գող է եւ արチュնավետ է գնահատում այնիսկ ձեր գնահատմամբ ինչ սпасել այդ հանդիպումից։ Շինեմ դա երթական հանդիպումը, հիմա ցողա նորմալ զեկուցի իմանանք էլի այսը մարկարայինով չեն կարողանալ։ Պետությունների ղեկավարները հերթական հանդիպում է, չունենք, են։ Մենք առավելևս հատուկ ինֆորմացիաներ չունենք։ Կայինիշ որ խոսել մեր է մեր վարչապետը Ռուսաստանի կոմիցգրեթե բան չկա, հետոպես այսքան դատողություններ անելու տեղ չի։ Պետք հավատան, է հավատանք, կայինիշ ասում է վարչապետը կամ պետք չի հավատալ։ Ես հակված եմ հավատալու։ Բնակավայրս է քտեսն են գերի քո գործ ընդհանրաց գնա հետո գելովա հիմա այս պայը որը բան ասելնա ու ինտերյուներին ընթراج վարչապետի հանդիպումը Վլադիմիր Պուտինի հետ ինչի մասին է խոսում դուք նշում եք հերթական հանդիպումն է բայց մենք պիտի ընդունենք չէ որ իրավիճակը սովորական չէ հա սովորական չի բայց եթե այստեղ հայկականություն ունենք իստ տեսնոր բաներ որոնենք տակը, եթե Ամերիկա գնալ, թե Ամերիկայի հետ կապեն, որ այնտեղ Բայդենը ընտրվելու, ուրեմն այտեղ ընտրությունների հարց է, էսախիստ, ավանդական հայկական մտածողություն է, էլի։ Մի քիչ հայկական մազոխիզմ կա մեջը, բայց ի՞նչ ասեմ, հիմա ընտրություններից առաջ հետ չէ ընտրություններից առաջ չի։ Մի տարի առաջ գնալ՝ թե ասեին, բանը, մի տարի հետո ընտրություն է լինելու, ինչի էն գնում քիղilem ես դրան ես է տեսակետները չեմ աջպանում ես առաչակում եմ հայաստանի ինքնիշանությունը գետնատակ չտալ որովհետեւ այդ մտածողությունը մի քիչ էլ էլի գնանք բանը ցալի մոտ է գնացել որ բանով ասում բայց մշտապես մեզ մոտ եղել են քարտիկներ որ ընդրություններից առաջ հայաստանի ղեկավարությունը գնում է այլ օրտես մշտապես հիմա նույնըանում է նաև փաշինյանը օրտես մշտապես այդ հայស្ថានի ըկավարները գետնա տարած դիքով են գնացել ուղեղնը ելել է կաղապարային կողնորոշված օրորոցից ծնված առուսամոլ պարկած գնացել են եւ ժողովրդի պատկերին այդպեսին է ելել ես այս իշխանությունը ամեն դեպքում ընդրվել է հեղապոկության արցունքով ժողովրդի ամենաբարձր ամեն լեգիտիմությամբ Եթե ավտապես հիմք չունի լինել այն պիսին ինչ-որ, ընդհանրապես ես իմ իշխանությունն էլ առաջարկում եմ, էլի։ Որպես դուք նստած եք Տիգրան Մեցի գահին, էլի։ Ընդհանրապես մեջներ այդ վերություն կա, թե չկա։ Այս մեկը գնում է, չգիտես, ինչ որ մի հատ ռուս լրագրող է գտնում Հայաստանից բողոքում է, Հայաստանից էլի։ Մարտ որը 2 տարի 2 անգամ հայաստանի քաղաքական օլիմպոմ է ելել, Եվ նստած եմ Տիգրան Մեծի գահի վրա, սրան գիտեն ես իմով, չերքես բան, իսկ ես գետնատարած գնում եմ, ռուսներ հավանաբար վարվում են այնպես, ինչպես որ վարվում են։ Նախկինում էդպես եղել է։ Ես գործող իշխանությանը առաջարկում եմ, արժե՞ որ եք դուք որտեղ եք նստած, որտեղ եք նստած, ունեցեք բավարար վեհություն, սա Կայսրության, կայսրի գահի վրա եկնստած էլի։ Ձեզ չդնեք այս սովորական ժողովրդի ձեռ որտեղ դիշերները գլաս են եղել, չէ փոքր ժողովուրդ են գման, սխոք է կանիվալացապ։ Եայ կարժանապատի վարժանապատի ներկայացեք։ Ես իրեք ներ ոնց է։ Ես առաջարկում եմ թեզերը մենք թողնենք, որ գնաց ընդ էնտեղ ինչ որ բան է, որտեղ դա հոկեմաշանուք բան է։ Դա մանր մտածողություն է, դա մեր արժանապատվությունը դիրավորող է եւ տպավորություն է, որ դա մեզ դուր է գալիս։ Մենք ինքներս մեզ քննադատում ենք ոչ թե ռոբլեմ բացահայտելու համար, այլ մենք մեզ քննադատում ենք, որ դա մեզ դուր է գալիս, հայական մազոխիզմը։ Ես առաջարկում ཐողնենք թե այդ թեզը։ Պետության ռեկավարը գնացել է հանդիպել մեկ անգամ պետության ռեկավարի հետ եւ ավերջ։ Դուք ուզում եք ասել, որ այդ հանդիպումը որևէ կերպ չի ազդելու մեր ընտրությունների արդյունքի վրա։ Եթե ազդելու է, մենք ի՞նչ ենք գալում այստեղ։ Հավաքվենք իրեր բան գնանք, ասենք, Թաթարստանում ապրենք։ Եթե տեսակ է դա Ես դա ի՞նչ մտածողություն ընդཐանաբաց։ Ցանկացածս պետություն, ցանկացած պետության վրա է ազդեցություն ունի։ Մենք էլ իրենց վրա ազդեցություն ունենք։ Այդտեղ 3 միլիոն հայություն կա։ Անդրություններից այս առաջ իրենք չեն աղալչում այդ հայությանը ինչ-որ տեղ։ Ամերիկայում նախագահի տեխնացուները Ամերիկայի հայության ձայները ստանալու համար չեն գնում Պարգում հայ ժողովրդի դեմը։ Հետո դա ի՞նչ մտածողություն։ Անտարտ մենք մենակ մենք ինտերես մեզ քննադատենք աշխարը փող կապակցված է, իրար վրա կարող են ազել, կարող են փող ազել, բայց ես սփնդում եմ, որ Հայաստանի ինտրությունների հարցը, Հայաստանի ներքին ինքնիշխանության եւ արտաքին ինքնիշխանության հարցն է, ինչ որ ազդեցությունը փորձեն ունենալ, բայց միևնույնը դա մեծ աշխուտ ազդեցություն չի ունենալու։ Եթե խորքում այդպես է, եթե մեր ինտրությունները իրենք է բարանում, էլ մեկի չեն կարում այստեղ։ Իրեն կարող են փորձել Իրան քննիսկ փորձել են Ռուսաստանը փորձել է ԱՄՆ-ի ներդրություններին չի միջամտել, չէ՞։ Բայդենի նախորդ նախագահը ի՞նչ էր։ Ց Ռամփի ներդրությունների ժամանակ չասացին, որ ռուսները միջամտել են։ Եթե նրանք կարողացել են ԱՄՆ-ի ներդրությունների միջամտել, կարող են մի քիչներ մերին միջամտել, էլի։ Բայց դա կարողանալ աննշան ազդեցություն։ Ես հակված եմ մտածել այս կերպ։ Հակառակը Հայաստանին կյանք չի տալ։ Վարչապետի հանդիպում հանդիպումից հետո արած հայտարարություններից կարևորագույն մեսիջները առանձնացրել եք հոբ համակարգերի վերաբերյալ, խաղապահների ներկայության կարևորության մասին, հատկապես որոնք էին կարևոր շեշտադրումներ այս հայտարարություններում։ Դե, դա է ի՞նչ է։ Քանի որ ըստեղ պատերազմից հետո Ռուսաստանի դերակատարությունը շատ է մեծացել։ Հանաբար հատուկ բաներ չգրգռելու համար ավանդական հայկական երթումներ գար դեպի ռուսաստան վարչապետի խոսքի մեջ են ինչ որ կա կա են ինչ որ եղել է դրա շاؤنակության վերաբերյալ հայտարարություններ հատուկ ոչ մի բան չկա էլի բան չեմ կարող ասել parzapes Երևի այս պահին ռուսաստանի հատուկ չգրգռելու բանկար մեջ է բայց նաև խիստ ավանդական հայկական մտածողություն էլի մի քիչ չի դեմ կցնանք չեմ կարող ասել թե բանի չկար բայց ալանդական հայկական երթումները առը ռուսաստան էլի ի՞նչ ասեմ բանն ես նկատել եմ հանրապետության կողմից այդտեղ ինչի միայն Փաշինյանի կողմից Դե դուք հարցնում եք Փաշինյանի ասածի մասին, այո, Փաշինյանի մոտ գողնեսք։ Գranitz առաջ նաև Ռոբերտ Քոչյանն էր հերախոսազրույց ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, հետո Պոզներըի հետ հայտի հարցազրույցը, որի մասին նաև դուք հիշատակեցիք։ Սա ինչի մասին է խոսում։ Նիկոլ Փաշինյանը որպես պետական ղեկավար իրականացնում է պետական քաղաքականություն։ Այն որ Ռուսաստանի հետ հարաբերությունների մեջ ես բան մասին շատ եք խոսել դա կերկնում եմ հավանաբար գործող քաղաքական կամ ռազմական քաղաքական պարիտետի հաշվառումով է եղել, որտեղ ամեն դեպքում ռուսաստանի դերակատարությունը շարտ է մեծացել, նա իրականացնում է պետական քաղաքացիություն։ Իսկ Ռոբերտ Քոչանը իրականացնում է եսիմինչ։ Ինչո՞վ է ես զբաղեցիք, մարդ ի՞նչ անում։ Այս արածը ի՞նչ է։ Դուք կրկնում կր եմ, եղել եք պետության ղեկավար, գնացել եք գետնի տակից, մի հատ լրագրող եք գտել, նախես ասեմ, այս հայկական սերվիլիզմը ուրիշի ծառայելուս кайֆ ստանալը գնալ մի հատ իտալացի լրագրող դնել շատ ակադեմիկոսի դեմքով, հա, Տիգրան Մեցի Հայասկով նստել ինչ-որ բաներ բա թող գան ես հարցը նույստան։ Նա ո՞վ է։ Ինչ տարբերություն, բայց ես հայկական սերվիլիզ, կա, Պոզների մոդ է, էլի հարցազրույց տալիս, ասես ծառայ亚马 մտություն է սա։ Մեկ, երկրորդը՝ ինչ-որ լրագրողների մոտ պետության ղեկավար լինելով՝ մեղادرես քո սեփական պետուսանը պատերազմը արվելուի մեջ եւ դա այն ժամանակ, երբ որ Հայաստանի Արցախի վրա հարցակվել է Թուրքիան, Ադրբեջանը իրենց ահաբեկիչներով, եւ դա այն պարագայում, երբ որ Շոյգուն ինքը հայտարարում է, որ իրենք Թուրքիայի հետ լավագույն օպերացիան արել Արցախում, նշանակཔ་ Ռուսաստանն էլ տակը կա այս ամենի շի մասի, եւ ես եղից Հայաստանի քաղաքական օլիմպոմ կանգնած երկու անգամ կանգնած նախագահ գնացել է, ինչ որ լրադրողի մոտ լացը լինում եւ մեղադրում է Հայաստանին։ Դախերսին ուզում եմ հիշեցնել մի բան՝ դուք դրանով Հայաստանը դնում եք միջազգային սանկցիաների տակ։ Պատասխան եք տալու։ Եթե մենք ենք մեղավորը, նշանակում է Հայաստանը սանկցիաների տակ կարող է մտնել, չէ՞։ Ինչ այդ մարդու արածը։ Այսինքն ինքըանում է քայքոք աշխատանք։ Մենք այնքանով, որ չենք կարողացել կանխել դա, բայց դա չի նշանակում, որ մենք ենք պատերազմը սկսել կամ այս طرح դուք խոսում եք մի բանի մասից, որը ձերնից կախված չի։ Ձեր վրա հարցակում է եղել։ Կանխելը ո՞նն է, ինչու՞ եք կանխելու։ Եթե նրանք որոշել են հարձակվել, այսինքն, ձեր կանխելու։ Մենք կարող ենք մի տարբերակ ունենալ՝ լավ կրվել, ունենալ լավագույն պետություն, լավագույն բանակ եւ իջեցնել գործ ընդած։ Մենք դա չենք կարողացել։ Դե ի՞նչ կանխելը Դումեք երկրորդը կը կրկնում եմ։ Ականչին որ ինձ վրայ են հարցակուել, ինչը գնացել Հայաստանի հերենակությունը այստեղ ընդա քەسել ոտքի տակ։ Երկորդը կը կրկնում եմ, եթե դուք այդպես եք խոսում, դուք Հայաստանը դնում եք միջազգային սանկցիաների տակ։ Պատասխանը տալու դրա համար։ Հերապես Նիկոլ Փաշինյանը զբաղված է պետական քաղաքականությամբ այնպես ինչպես ինքն է հասկանում կամ այնպես ինչպես մեր իրադրություն է ըստ པ་ին որտեղ հավանաբար ուիճակն է այդքան է լավ չի որ անընդհատ ռուսերին երթումներ են տալիս իսկ ռոբերտ կոչանը զբաղված է Ես կարծում եմ քայքայ աշխատանքով։ Սյառածը դա է։ Քոչարյանի հայտարարություններից մի ուշագրավ բան էր առանձնացվել վերջին շրջանում, երբ նա պատասխանում էր ռևանշի մասին իրեն ուղված հարցին, նա ասաց, որ մենք հիմա այնպիսի իրավիճակում չենք, մեր բանակն այնպիսի իրավիճակում չէ, որ ռևանշի մասին մտածենք, բայց միևնույն ժամանակ հստակ շեշտեց, որ ամեն բան կորած չէ և կարելի է դիվանագիտական աշխատանքի շնորհիվ մտածել լղիմի նախքին տարածքի վերականգնման մասին շուշի հադրութի վերադարձ ինչ որ մի փուլում հնարավոր է թեապես ամեն ինչը հնարավոր է ես մեզ առաջարկում եմ որ թե կոնկրետ Քոչանյանի ասոցի հետ կապված այլ ընդհանապես քաղաքականությունը հայաստանում մեջ դիտվել է պրագմատիզմի շրջանակերում եւ դա հավանաբար Վազգեն Սարգսյան Մանուկյանից է գալիս էլի լինենք պրագմատիկ թեապես ես պραγմատիզմը, որը պրագմատիզմը փիլիսոփայական որ պրագմատիզմ ուղղություն է, բայց այստեղ հայկական պրագմատիզմ, պրագմատիկ լինենք, դե թուրքի դեմ չենք, չենք կարա մի քիչ Պետությունը կողոպտենք։ Պրագմատիկ լինենք, մեկը ռուսը կա, եկեք բանակը կողոպտենք։ Սա հայկական պրագմատիզմն է։ Պրագմատիկ լինենք, ես պահին ոչինչ ոչ չեմ կարողանալ, հագից նստենք դեր։ Էս մի շատ ժողովրդին առաջարկում ունենալ նայվ իդիալներ։ Որտեվ քաղաքականությունը առանց երևակայության դա տափակություն է օրինակ սովետական միության տարիներին ո՞մ մտքով կարող էր անցնել, որ մի օր սովետական միություն չի լինելու։ Ո՞մ մտքով։ Ովոր տափակ է, երևակայություն ունի, չէ՞, քաղաքականություն լավ չի հասկանում, իր մտքով դա չի անցնել։ Սովետական միության տարիներին ո՞վ կարող էր իྨտածել կամ երազել, որ մի օր հանկարծ հայ զինվորը կանգնելու է մատավի սահմանի մոտ։ Ո՞մ մտքով, որ ասեին, այդպիսի հայտարություն ասեին, նախ կարող ասեին, սա դիժ է։ Եկեք ասենք կարող է բարձվել, այն որ ասում է, է կաքեմեշնիկը, միանգամից բռնել կտան, բայց խցիր ինչի մասին է, սահմանը երբեք հավերժ չէ, ոչ մի բան երբեք հավերժ չի։ Արաչի հարաբեցությունը, որ ստեղծվել է, ստեղծվել է 10000 քառակուսի կիլոմետրի վրա, եւ եթե այդ Անդրանիկը նեղացած էր ճաշնակցական ռեգալարությունից չի, ասում են մեզին, մեզ, մեզ գերեզման ենք թողել, սա ինչ է։ Ճաշնակցությունը ասում են, այս պայն սա ի՞նչ կարողացել փրկել։ Կարո՞ղ է ավելի շատ ալի փրկի։ Եó բաց օնակ առաջին հանրապետության խորհրդարանի առաջինիստի ժամանակ Հայաստան տարածքի սпадկավունից մեկը հայտարարեց։ Սահմաններն երբեք հավերժ չեն։ Որևէ բան երբեք հավերժ չի, այդպես էլ եղել է։ Երկու տարվա մեջ պետության տարածքը հասել է 71.000 քառակուսի կիլոմետրի։ Եթե մենք մտածենք իդեալներով նաև, այս ապակերացումը մեռնի։ Մենք շատ բան կարող ենք հետ վերել, բայց եթե մենք խարվելու ենք այս պրագմատիզմի մեջ, խելոք մնանք շաճ խոս այն ոչինչ հնարավոր ոչ, ոչ շիմանան են չեն կարող։ Հետևաբար ամեն բան հնարավոր է, եթե այսօր չէ 5 տարի հետո։ Նայ ի՞նչ է։ Մենք ոչ շիման են չգիտենք, չէ, 5 տարի հետո ինչ է լինելու։ Ինչ է լինելու 5 տարի հետո։ Կարող է Բավանակրի ժամանակ հայտարարության ժամկետն ավարտվում է, չէ՞։ Կարող է Ադրբեջանը համաձայն չլինի, ռուսաստանը զորքերը հանելու է։ Եթե մենք 5 տարվա մեջ ունենանք բավարար իմաստություն, պետությունը կարգի վերենք շնչարություններ استեղը լինի, մենք ինչպես այդ տարածքի հետ վերադառնանք։ Էսպանիա, եթե խոսում են դիվանագիտական ղեկավարով, ես էսպանիա դիվանագիտական ղեկավարով դավեր վերադառնալու հիմքեր չեմ տեսնում։ Հուսper դա թիմք չկա։ Պարսուկյան, մենք ժամանակին անկախndիմության շարքերում կլինեինք, իշխանության շարքերում կլինեինք, ամբողջ հասարակության համար մեկ ընդհանուր գաղափար կար, որի շուրջ բոլորը համախմբուում էինք Արցախը։ Հիմա մենք կարծես թե ճունենք անգամ այդ համախմբման առարկան։ Ռևանշի գաղափարը օրինակ կարող է հասարակության համար նոր համախմբման առարկա, նոր գաղափար լինել։ Նախ մենք որ ասում եք դու չգեամ ու նկատի ունեք։ Ինձ համար անզապ միայն Արցախը չի եղել համախմբման առարկա։ Ինձ համար կարևորը եղել Հայաստանի պոտենցիալի հզորացումը, որից է կախված եղել նաև շատ բաներ։ Արցախի հարցի լույս, ուրիշ բաներ։ Դե զզին բան ասեմ, աս էլի մեր մտածողությունը շատ փոքր է, կաղապարային է, է միայն Արցախով։ Եթե բայց Հայաստանի պոտենցիալը հզորանա, մի քիչ ժամանակ կունենanak Հայաստանը քցել մի քիչ օրինակ Ջավախքի վրա, էլի։ Իսկ հայոց անողը ուտենս պատկերացվում ոչ թե ջավախը չկա, չէ, բայց չէ որ դա մեր հայրենիքն է նայev, չէ, ազգային երկրամաս է, չէ։ Հետևաբար կարևորը հայաստանի պոտենցիալի զարգացումն է, մնացածը պարագայականն է։ Հիմա կմիավորի թե՞ չէ։ Անթարապես կարող եմ միավորել, բայց այստեղ պետք է հաշվանանք միավորել ովքեր։ Հիմա պետությունը քիչ թե շատ հասարակությունը, պարակման yezrinը։ Եվ այստեղ բառակտում են տարբեր ձևերով։ Դրել են անհետեց բաժանումներ՝ ազգային ուժեր, ապազգային ուժեր։ Ո՞չներ կա, ո՞չնախքին։ Ես ի՞նչով բաներ են խոսում, էլի, թուրքես, թուրք չէ, ռուսամետես, թուքամետես։ Սա այս բաժանումը նաև մեր ժողովրդի մոտ կա։ Ո՞չ միայն ինչ-որ տեղերից տակ հասնում, ժողովրդը հակված է դրան, նայե՞լի։ Որնակի՞ չաշնակում ազգային ուժ, ապազգային ուժ։ Դա ընդհանրապես հնարավոր է դաշխորթանական համակարգի παραգայում դա անիմաստ բան է անիմաստ բան է ես առաջարկում եմ համախմբել հայաստանի վերակերտումի գաղափարի շուրջ մնացածը παραգայական է արցախն էլ հետ գալու հնարավորություն կունենա ջավախ քնել իսկ եթե հայ ժողովուրդ ունենա մեզ համար բավարար ցնդաբանություն բայց աշխարհի նորմալ բาวարար զարգացած ժողովրդների համար իրական հնարավորություն, նայ դուք ավելի հնարավորություն նրան հետագայում հայաստներդ դնել հայաստանի արմաձան հատվածը, էլի։ Եկեք էս պահին կենտոնանանք մեր քաղցակաների խնդիրների վրա։ Կա առաջադրված արտահերթ խորհրդանական դուսերի հարց, թող կազմակերպեն լավագույնս ներկայանան ժողովրդին։ Հետո կտեսնենք էլի ինչքանով կմիա որվեն, ինչ գավաթը շուշ կմիա որնա, նայած ու ինչա արłosքա։ Իսկ կլինի այդ ընդրությունները ըստ ցես։ Այո, լինելու է։ Բա ինչու են մարդիկ աստի تاک դնում որոշումը։ Դե հիմա եկ այդ աստ աստ կասկածի տակ դնողները պետք է իրենց կասկածի հիմքը ասեն, որովհետև այդպես ամեն ինչի անիմի չի կարելի։ Քաշինյանի հետ կապ կա կասկած խոստումներից հետ կանգնած։ Ինչո, ինչ, ինչ է կաննել որ։ Ինչ է կանգնել, ինչ է։ Նախորդ անգամ չհայտարարեցի ընդդերների մասին, հետո ասաց հանրային պահանջ չկա։ Ինքը այլ է այն ժամանակ։ Մարտը ասում էր գնանք արտերտ խորթանական ընդդերների, ընդ որում ես ես ձեզ մեկ անգամ ասել եմ, ես հիմա այլ եմ ասում, պահանջ չկա։ Եթե խոսքը հասարակության պահանջի մասին, այդպիսի պահանջ հասարակությաննի չունի։ Իմ հիմա խնդիրն ինչումն է, քանի որ փողոցում տարբեր տեղեր բունտեր են իրականացնում, մեկը հայրենիքը փրկում, մի հատվածը ինչ որ ազգային գաղափարներ են մշակում, բոլոր տեղերից պետությունը ցնցում են, եկել են այդ կոնսենսուսի, որ եկեք ինտերնացիոնալից ծրվեն գնանք, դեժերսրանք անտաթ պետությունը ցնցելու են։ Ական հայտ է, չէ, մի բան, այս իշխանությունը հարաճական չի տալիս։ Ինչ է գուզում։ Չի տալիս։ Դուք էլ չեք կարող կցել, չէ՞։ Կարող եք կցեիք։ Չեք կարողանում, չեք կարողացել, չէ՞։ Հիմա, քանի որ Հավանաբար պետությունը անընդհատ որսես լարումների մեջ չլինի, եկել են խորհրդարանական ուժերով այդ համոզման, որ պիտի լինի Արդե հետ խորհրդանական ընտրաններ։ Մենք օրինակ առաջարկել ենք 40 անգամ ասել են, հիմա նորից կրկնում եմ, Արեք հանրաքվե։ Հիմա սա չի իntում, որովհետև մի հատված իշխանության տենչ ունի, մի հայրենիքի փարգողներ կան, եսիմ ովքեր կան, ազգայիններ կան, դե սա էլ իշխանություն չի տալիս։ Քանի որ կոնֆլիկտ է, սանընդհատ գնում ես կոնֆլիկտը, պարամանավորվել են ընդությունանեն ծրվում գնան հավանով։ Բայց մենք ստացանք, որ մենք ունենալն որ ընտրություններից հետո կհանդարտի իրավիճեք եւ հետ ցնցումներ չեն լինի։ Շատ հնարավոր է որ լինեն, ավել եւս ես խիստ կասկածում եմ որ այս դատարաններով այս իշխանությունը կողաներ է կառնցուն ապօղով։ Ինչի՞ք այդ դատարանների հետ։ Դե ակնհայտ չի որ այս դատարանները ես իմ ինչերով են զբաղված։ Պարզ երևում է որ Հայաստանի նախին քանկը կազմակերպվել է եւ բարիկադավորվել է դատարաններում, ականհայտ է որ այդ դատարանները անհասկանալի որոշումներ են նայ վկայացնում, շատ անհասկանալի որոշումներ։ Աականհայտ է որ դատանույն նկատմամբ կա հասարակական անվստահություն, շատ տեսանել են այն որ այդ դատարանները նախին թերերով կապված են իրենց շատ ոսկի կճուճների հետ։ Եվ շատ անհասկանալին է լինելու ինչպես էս իշխանությունը հետընտրական process-ները կարողանալու դատարանով կարգավորել։ Մենք շփոթում է, էլի։ Բառացի մենք նկատի ունենանք, որ 17-ը իրենց հենց այն գլխից հայտարարել են հանրապարտ հայտ ազծու հետ կապ ունեն։ Հայտարարել են, որ ինտուիցիաները կերծվելու է, այսինքն որ սրանք իրենց համար նույնիսկ ինտուիցիանը կերծվի չկերծվի, արդեն պատարթող են պատրաստվում, որևո մենք բունտեր են կանելու էլի։ Հետո ապա զdale հնարավոր, բայց դա թող մտածի իշխանությունը։ Իշխանությունը ինքն է գնացել արդայք օդանավակայան ընդլույթներին, ինքն է դրել հարցը, հետո ապա ինքը պիտի տեր լինի այդ գործ ընթացին, էլի։ Բայց թե ինչ կլինի թող գնա, հետո կտես։ Մարտի 1-ի գործի կարճումը որևէ կերպ ներքաղաղական իրավիճակով պայմանավորվա՞ց է, կամ կապուներ դրա հետ։ Ես կարծում եմ Մարտի 1-ի որոշում, օրինակ, ասեմ Ձեզ, ես հայաստանի իրավական դաշտից գլուխ չեմ արում, ոչ թե չեմ արում, որովհետև баварացի դիտելիցները որ հասկանան, այլ պարզապես այդ իրավական համակարգը, դատարաններ, արտադատական համակարգը օրենսդրությունն ինքան խճճողված է, որ այս օրենսդրունից որևէ նորմալ մարդ հնարավոր չէ գլուխանալ։ Հա Սա սարկերեն այս օրենսդրությունը, որ ցի ով ու ինչ ու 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 ուզենա արանքում մանի։ Հետևաբար էս օրենսդրության նկատմամբ եւ դատարանների նկատմամբ որևէ ստաուցի չունեմ։ Բայց ակնհայտ է մի բան, որ տប្បաձի որոշումը քաղաքական է հակական, համանդրական դատանը ոչ թե իրավական որոշում է կայացնում, այլ քաղաքական որոշում է կայացնում։ Հիմա ս համանդրական դատարանի դատավորների, եթե այդտեղ դատավորներից, համանդրական կողմից իջեցված չէ։ Հենց համանդրական դատարանի կողմից հավանաբար իր նախնին անցյալի հետ կապված կապերի միջոցով իրականացած քաղաքական որոշում է։ Համանդրական դատարանի որոշումից հետո այս դատարանները արդեն բազմաթիվ առնելիք չունեն, չէ՞։ Հզոր համանդրական դատանը ճանաչել է հակաս համանդրական այդ նորմը։ Իմը բացاستա հարցս է։ Ես անդրադական դատարանին հարց եմ տալիս։ Դուք գու որ ասում եք, այդ տապալում չի եղել եւ այլ դա նշանակում է մարտի 1-ը չի եղել։ Հիմա ես հարց եմ տալիս անդրադական դատարանի բաներին՝ մխիթար գոշ գոշի բանով, կերպարանքով դատավորներին։ Մարտի 1-ը եղել է, թե չէ։ Ձեր ասածը չի եղել։, եղել, եղել ASCII-ն իս մխիթար գոչի հայրենիք Հայաստանում, ուսամ բադկունտը ստաբլ, ամբողջ աշխարհը որ մխիթար գոչի դատաստանագիրք է կարդում, իրավունք է ուզում հասկանա, սրանք քաշել են այս ողորմելիները, ինչ որ մեդ անհասկանելի օրենսդրությամբ, ով ինչ ուզում անում է։ Հայաստանի օրենսդրությո՞վ է հասկանա, Հայաստանի դատավորովո՞վ։ Դատարանում հիմա քննվում էր արդյոք կապուներ հենց մարտի 1-ի հետ։ Այո, իհարկե կապուներ։ Բարձապես էստեղ հարցնել է հետեւյալ, եւ իշխանությունը իշխանությունը մեղավոր մեղավություն ունի։ Կամ դուք դրել եք ի սկզբանը այնպես հիմքով դատել, որը գիտե գոր արդյունքում այդ հիմքով չեն կարող դատել, հա իշխանությունը պետք է բացատրի, այդ ինչ հիմք են դեմ տվել։ Իսեթե հիմքը ճիշտ է դեմ տված, իսկ ցանոթական դատանը më շորթի բացատրելու բաները, բայց եկեք ինչ կա, եկեք շատ չխորանանք։ Ես ասեմ ձեզ, մեր արդարադատությունից դուք Հայաստանում չեք կարող գտնել որևէ նորմալ մարդու որը նախկիններ, որը ինչ-որ կապեր չունի կամ որը դիշ չի ու Հայաստանի օրենsdրությունից արդարադատությանս կարող հանկարծ գլուխ անել։ Սա Հայաստանի այլանդակությունները սпасարկող օրենsdրությունը ուրիշ ոչ մի բան։ Եվ այս օրենsdրությամբ չհնարավոր չի որոնել, որևէ արդար որոշում, որևէ ճիշտ որոշում կամ սա այն արդարադատությունը չի, որը Հայաստանի տալու իրավական պետության հմայք։ Չի տալու։ Այս օրենsdրությունը այլանդակ օրենsdրությունն է։ Եզրափակենք զրույցը ձեր ուսակցությունը ներկայանալու է այս ընդդրություներին դוקցուցակում ներկայացված է կարթենիս։ ヴァղվա ինչպիսի հայաստան է կառաջարկելու ձեզ։ Մենք առաջարկելու ենք, մեր նախ assumption-ը ձեզ մենք առաջարկում ենք, որ ուսակցությունները լինեն նաև մշակութային, որովհետև մեր ուսակցյունը տակը մշակույթ չկա։ Խիստ պրագմատիզմի վրա քաղաքական հաշվատների վրա հիմնված կարուսներ են հայաստանը պիտի հայաստանին պիտի հետ վերադարձնեն իր առաջագործության հայմայքը սա առաջագործության հայրենիք է սա կողոպուտի հայրենիք չի որի ինչ բորենի կա բորենիկա ցեղով ընտանիքով غان հայաստանի վզինը ծնեն կողոպտեն հետո դրան աշխարհից բողոքեն հայաստանի դեմ էլի Հայաստանը պետք է լինի արթունաբերական պետություն, արթունաբերական։ Եվ ես մեր տնտեսագետներին առաջարկում եմ, երբ որ սկսենք տնտեսությունից խոսել, մյոջո հին ներվերը չուտեք, մակրո տնտեսություն, միկրո։ ասում եք արթունաբերական Հայաստան լինելու եթե չես սկսում ուիջ բաներ խոսել։ Մակրո տնտեսական ես իմ շահի քեզի բան։ Հայաստանը պետք է ունենա լավագույն ագրո արթունաբերություն։ Հայաստանը պետք է լինի բարձր մշակույթի պետություն, այնիշ որ մեր ժողովրդին է։ Ոչ թե այն անորակ ողը կա էստը, եւ Հայաստանը պետք է լինի նաեւ բարձր տեխնոլոգիաների զարգացած պետություն, որի հնարավորությունը մենք ունենք։ Եվ Հայաստանում, ես ասեմ ձեզ, դեși Հայաստան ունի կյանք եւ ապագա, հայաստանի կոմպրադորական բուրժու아զայի առեվտրական դասակարգի, ներկրող դասակարգի ախոժակը պետք է չափավորի, որովհետեւ ներկրող դասակարգը սպանում է Հայաստանի ազգային արտադրությունը շախտունեք անցնելու ազգային ժողով։ Չի դեմ դա towarzші մեր ժողովրդը։ Եթե մեր ժողովրդը որոշելու է, որ քրիստոնեա ժողովրդությունը, որպես մեր ժողովրդի դարերավոր մշակույթի, չէ՞ քաղաքակրթության, բալանսի վրա ստեղծված քաղաքական կազմակերպություն մի կազմակերպություն, որը տեր է առաջարգորձության սկզբունքին, չէ՞։ Առաջարգորձության գաղափարը դա մեր ժողովրդի ժառանգությունն է։ Եթե օրինակ որևէ իշխանություն այդքան ուղեղ ունենար, կարտածաս իրեն ինչ առաջարգորձան փիլոսոփայություն։ Նրա չեղած ուղեղում երբեք չի առաջանալ։ Տգետ եւ սարկաստ թեզիսներ, թե մենք փոքր ժողովուրդ ենք։ Փոքր, չգիտեմ, յոլա գնացեք եւ այլն փոքր պետություն ենք։ Եթե մեջոցը սա չի գնահատելու, հետո ոչիմ էջող ուտը, բայց ես մեջոցի մասնիցն է հավատում։ Շնորհակալ եմ։ Զրուցակիցս՝ Խաղաղագետ Քրիստոնեան ժողովրդավարական կուսակցության անդամ Հայկ Սուքիասյանն է։